Carcel, ce-am făcut jord, băieți, ieri ca jamana ca... V-ați zâmbit ce ministe. Hăhăhăn ar, hăhăhăn. Ce-o, cani vor estari eganacnere șat vat na eghel, antrevain, tuh, țurt, nora așo cheșn închel, artă mâneață la țațăr. Băieți, eli, la vat, nici vor aia, mi banca havac vi hastat. Esa chicinemu, motichit țuiți câtam câtesnec. Ժողովուրդ 66-ով ենք եկել մի անգամից, որ ծորենն էլ հետները ստանենք ու այդպես կուզովի մեջ պալատկ ենք կփռի, մի անգամից կլցվի պալատկի մեջ։ Իզուր տեղը ավել չչարչարվեն, առանց դա սաղոր այդ գործին են։ Մի անգամ մի քիչ առաջ եկել են հնձել, կեսում, քանի որ հողը ինչ որ վատ տեղեր ա եղել, քար ա եղել հողի մեջ, դաշտի մեջ, կոմբայնը ջարդվել ա, կոտրվել ա, տարել են, սվարկա են արել, սարքել են ու նորից եկել են, որ շարունակեն։ Այս իմ տեքորս արդմա, ասի վեջ քնացել ես արտիստեր տեռելու, ասում էլ չես թե վեր իմնա։ Տեսեք ինչքան կար, կես մետր է ինչ, բայց ընդհանրապես իսկական արտերը, որ պիտի լինեն, հասնում է մինչև մետրոր 30 սանտիմետր, մինչև մետրու կես։ Այս քան փոքր են հասկերը, բայց դե ինչ արած, ինչ կհավաքվի, կհավաքվի։ Կադրս լավնա։ Ժողովուրդ, ինձ թվում է կարիք չկա ասելու, բայց ասեմ, որ իհարկե բոլորս էլ գիտենք, որ առանց ծորենի հնարավոր չի։ Այս վերջ տարիներին գյուղերում, մեր կոնկրետ մեր գյուղերում արդ շատ քչերն էին անում, որովհետև հողերը վարելը շատ թանկ էր, հնարավորություն չունեին մարդկանց, վառելիքը թանկ էր, տեխնիկա չկար, որ վարի։ Հիմա փառք Աստծո, այս վերջ տարիներին գյուղերը մի քիչ ակտիվացել են, իսկապես ակտիվացել են, որը որևէ բարեգործական ընկերության կողմից, որը ուղղակի պետությունն ա, չգիտեմ, տեղը բերում ինչ որից հետո,
Խոսքով, ես ինչ ամուսնացել եմ 10 տարին ավելա, ու չեմ հիշում, որ սկեսուր ենքս երբևէ արդ ցանած լինեն ու ցորեն վերցնեն, բայց մերոնք ամեն տարի անում էին, այս տարի էլ իրենց չունեն, եթե չեմ սխալվում, կամ ունեն այնքան վատ տարիեր, որ ցորեն չկար, խոտի տեղ հնձել են։ Ընդհանրապես ասեմ, որ ցորենը հնձում են հատիկը վերցնելու, իսկ այդ տակի մասը, որին մենք ասում ենք ծղնոտ, դա էլ դուք են կապում, էլի անասնակ էր, ու ցորենն էլ իհարկե թռչուններին են կերակրում, աղում են կենդանիներին են պահում, և ամենակարևորը ալյուր են սարքում, որից էլ պատրաստում ենք շատ համով փափուկած, տեղը տեղին մեր ձեռքով հունցած, մեր ձեռքով պատրաստած, բուլկեղեն, ամեն ինչ, ինչը կապված է խմորի հետ, ցորենի ու ալյուրի հետ։ Այնա, նորից հեռվից երևում է, էլի գալիս է։ Ասացվածքներ էլ կան, որ կինը հղի է լինում, ասում են ցորենա թե գարի, այսինքն աղջիկա թե տղա, ես այս վերջերս եմ լսել ու շատ դուրս է եկել, հետաքրքիր է, կամ որ բոլորիս ավելի ծանոթ, որ ասում են կարող է գիտես վիրի արտի ցորենն ես, այսինքն մենք բոլորս հավասար ենք էլի, դու մեզանից բարձր չես, այդ էլ է իմաստն ունի։ Հին խոսակցականով մի ասացվածք էլ կա, այսպես ասած, ասմացորեն չեմ կերել, արդի կողքով անցել եմ, նշանակում է ուսում չեմ առել, բայց այդ նյութի մասին, այդ թեմայի շուրջ գողափային եմ, ինչ-որ բան, ինչ-որ տեղեկություն ևս ունեմ։ Մի խոսքով ցորենը ինչպես որ շատ կարևոր է, այնպես էլ շատ թեմաներ կան, շատ ասացվածքներ կան նրա հետ կապված։ Կոմբայնս նորից եկավ, մի հատ կտտեմ կամերան։ Բայց սսել է, արդեն չոր է, մի վայտ կյանել մակրեմ վլա, ես իրեն կանել լավ հասկ էր ես մինի։ Կե, հոլ է։ Հա, հոմ է ալել, այս պոչ որ։ Այս է, կտա, այդ էլ մեկ։ Չոր է, վերիք չոր, հասին արդեն, բայց չկարած ծամում, կերիք սկրեց ոս։ Բայց որ մի քիչ խաղ վաղտ, ոչ հասում վաղտ ենք մակրում ուտում, կացնային շատ համար, կուկուրուզի համար։ Արի առաջ պապասել էր կոմբայնշին, ինչ-ինչ պատճառներով սկսեց էլ չկշելը, թե չէ այսօր պապաս կհինձեր մեր արտը, մերն է էլի, չէ դա ով, ավեն չէ, մերն ու ծերն է։ Հետաքրքիր գործողություն է, սկզբից մինչև վեր, ճողովուրդ, ինչպես են անում, հողը վարում են, չգիտեմ, փոցով բերում ուղղում են, հետո ցորենի սերմը շաղ են տալիս, մենք ասում ենք ցաքում են, ցաքում են, չգիտեմ, ծածկում են, ինչ են անում ու թողնում են աստծո հույսին, եղանակը ոնց կլինի, բերքը լավը կլինի, թե լավը չի լինի։ Դուք մեր կոմբայնը վարնել Նաղուր գյուղից է, համ նվագում է, համ երգում է, համ կոմբայն է քշում, ամեն ինչ էլ անում են գյուղի մարդիկ, որովհետև մենակ մի մասնագիտություն ունենալով կամ մենակ մի զբաղմունքով զբաղվելով
Ոնց որ մենք ենք ասում, քյլ փաթ չես պահի, դի ամեն ինչից հոտարություն ունենաս, ամեն ինչից գաղափար ունենաս, որ կարողանաս ծերը ծերին հասցնես։ Շոքեցի, հալեցի։ Հիշում եմ ժողովուրդ են ժամանակ, դե իհարկե էստեղի ծորենը տանում են, ինչքան էլ չոր լինի ու էլ չորացնել ու կարիք թվում աթե չկա, պաշտադիր պիտի տանեն ու ինչ-որ արևոտ տեղ պրեն։ Պալատկի վրա փռում էինք, հաստկտորի վրա փռում էինք ու անընդհատ պոլիպ հետով խառնում էինք, որ հավասարաչափ չորանա։ Հիշում եմ երեխա ժամանակ բոլորով 4 երեխայով մտնում էինք այդ ծորենի մեջ ու խաղալիք էինք պահում մեջը, թմբեր էինք սարքում փոքր-փոքր ու տակը պահում էինք, հերթով ասում որը գուշակի, որ թմբի տակա, քանդում այդպես գտնում էինք, հետաքրքիր օրեր էին, հեյ գիգի, քնացին կորան։ Ուրնա, սա ծերդ քաշ էջի, էջի։ Դելտա, բտիկնա, մի սուտ բրտի տար։ Հա, հայ, բտիկարա։ Դեր մենս այ են դեղեր կտոշկա։ Դե ուրումը ընդի, այն նրա չի տրրինը։ Այ զատեն են էղոլի։ Հա։ Այ ծրենք ու թող։ Հա, վես ծրենք ախա, չէ գոլո։ Լոնքսենք, հա, լոնքսենք ծրենք թող դերի, թերնեմի։ Հատո լես պապայի ձերի կոմբայնա։ Հա։ Պայիս տեխնիկանա։ Պապայիս տեխնիկանա։ Ինչը։ Որդը։ Հատուլ 66-ի հեղինակը կին էր, չէ։ Կարող է կոմբայնինն էլ դհելի։ Կոմբայնինը։ Չէ, ինչ որ Սերկ ցիկը դամը տեսականի կարմատը սարքեն։ Լնդիր։ Ժողովուրդ 66 սարքողը հեղինակը գին արմատա։ Ասում եմ կարող է կոմբայնն էլ ակին սարքել։ Բարդ է էլի սա։ Տղամարդի պենչ։ Հաշան ես կմակ շլահլի։ Ասեմ բայց ո՞վ է մուսը մի հապուրտորը նեխի պորձում են, ասատեմ։ Շատ իրեմ չեք չի տան։ Չեք պրծան։ Հատուր ճան, դե անսկեն ենք կորչի կեղապետ իննալ հնձ ենք։ Եմ դավնա։ Հավեցի հնձ ողթեր, հ
Ես էլ մեր այսօրվա աշխատանք։ Ժողովուրդ, բայց տեսեք, հիմա ասում եմ ինձ թվում է, էլի որ մարդիկ կլինեն, կասեն, հա, եկ անարտը հնձեցին 66-ի գուզովը լիքը ծորենը տարան։ Այդպես չի։ Վարելուն գումար են տալիս, ցաքելուն գումար են տալիս, ցանելու մասին ախոսքը սրսկում են։ Այս հնձելիուն ամեն ծառայություն իր արժեքն ունի։ Հենց այնպես օդից այստեղ ծորեն չի դուրս եկել ու օդից ծորեն չեն տանում տուն։ Ես սա ոչ բոլորիդ եմ ասում, ասում եմ այն մարդկանց, ովքեր որ գիտեմ, որ այդպես հաստատ ասողներ կլինեն այդքան դիտումներից մեջ։ Արեն ջան, կուտի գործը լավա։ Լիախպե։ Ուտում ես, պինտ չի, ծամվը մա։ Ծամվը մա։ Մի քիչ գործ կար կոմբայնի վրա, անեն ու շարժվենք ժողովուրդ։ Ես մոտիկը ցրած, ահա, չէ։ Ծորենը պահելու մասին էլ մի երկու բան ասեմ ժողովուրդ, ու մենք շարժվենք, այսօր մեր գործը մնակեց չի։ Ուրեմն ծորենը պահում են ամբարներում, մենք ամբարներ ենք ասում, ոնց որ կոմբայնին են ասում ամբար, բայց մեր մոտ ընդունված է ասել բունկեր, տաննել ունենք, պադվալներում ունենք ամբարներ, փայտից սարքած մեծ արկղերի նման բաներա, որը կոչվում է ամբարներ ու որի մեջ պահում են ծորենը։ Շատ լավ պինդ փակվող, որ մուկ չմտնի, թե չէ որ մուկը մին այսքան բերքի տեղնանում է, լրիվ կրում տանում է։ Ու ամբարներն էլ, ասեմ, հիշում եմ մամաս էր այդպես անում, որ մաքրում էր արդեն պիտի աշնանա ծորենը բերեն լցնեն մեջը, այն ինչ էր վառում մեջը, լավ սրբում մաքրում էր ու մեջը այն ինչ էր վառում, որ ցեց չընգնի, մոռացա, չգիտեմ, քյքյուրտ մյքյուրտ, բարուտ, չգիտեմ, ինչ որ բան էր վառում մեջը, որ ցեց չընգնի, որովհետև փայտը 100 տարվա ամբարներ են, փայտից սարկված, դրսից կրասկա կսված, ներկած, որ շուտ չփչանա, բայց այդքան, ինչքան էլ լավ չորացնեն ծորենը ու լցնեն մեջը, հաստատ ինչ որ չափով խոնավություն ա մնում մեջը, ու այդպես տարիների ընթացքում դե մենք ենք մաշում, ինչ մնաց փետը չմաշի։ Ժողովուրդ, չենք մոռանում բաժանորդագրվել ալիքիս, լայքել հոլովակներս և գրել մեկնաբանություններ, որովհետև գնալով հոլովակներս աշխատում ենք էլ ավելի հետաքրքրացնել ու ձեր դիտումներից ենթադրություններ կազմելով, թե ինչպիսի հոլովակներն են ավելի շատ ձեզ դուր գալիս, որն եք ավելի շատ հավանում, աշխատում ենք նկարել նմանատիպ հոլովակներ, որպիսի գոհացնենք ձեզ։ Ինչպես արդեն ասեցի, ժողովուրդ, այս կոմբայնը ժամանակ ինքշել է իմ պապան, տարիներ շարունակ, մի քանի տարի առաջ ու մի քանի տարի, ոչ միայն Նավուրի Ձագար Չինչին գյուղերում, այլ նաև Շամշադինի մեր ներքևի գյուղերում, այն սահմանամերձ սահմանապահ գյուղերում, և հիմնականում այդ տարիներին պապայիս ճանաչում էին որպես կոմբայնավար Սերոժ, Քոսակյան Սերյոժ Նավուր գյուղից, այս կոմբայնը ինքնաշել լավ արել։ Հիմա էլի Նավուրից մի հատ մարդա օգտագործում է տեխնիկան ու ծառայում իր համագյուղացիներին և ոչ միայն, նաև կողքի գյուղերին, ինչպես որ մեզ կոնկրետ, որովհետև իր տեխնիկան Նավուր գյուղին ու շոֆերն էլ, վարորդն էլ Նավուր գյուղից է, բայց ինչպես գիտեք, ես ապրում եմ Իծաքարում, ես էլ Իծաքարի հանդամասա, չի տարբերվում Նավուրի Չինչինի հանդամասից, շատ սիրուն, շատ լավը, նստես ու վայելես։